Հարկերի հայրենակիցներ, բարի երեկո ձեր բոլորին, գողջունեմ ձեզ հորիզոն հայկական հեռուստագայինի բաստարեն և գսկսինք այս երեկոյան մեր երթը ձեզի հետ։ Հորիզոն ուղի եթերն ձեր բաստարին, ես Մանուկ Սերայդարյանն եմ։ Եվ այսօր մենք կխոսենք ինչ-որ հատուկ թեմայի մասին, հատուկ այն առումով, որ ոչ թե նորություն, բայց մեզի համար դերևս կամ մեզ շատերուն համար նորություն, որովհետև ընդհանրապես մենք, որպես համայնք, կարծեք համեմատաբար հերու կմնանք այս թաշտեն, այս բնակավարեն, և իրականության մեջ բնակավար, որը ավելի շատ կգարձվի, թե դղամարդկանց կողմէ ավելի շատ կղեկավարվի, բայց այսօր երևի մենք ականադեսները և ականչալուրը ըլլանք մեկ այլ պատկերի, ընդամենը ռոբեների հետ կմիանանք։ Եվ այսպես տանգակին հարազատներ խոստացվածին համացայնգը վերատարնանք և գսկսինք իրականության մեջ այս երեկոյան մեր երթը ձեզի հետ։ Քիչ առաջ ներածագանի մեջ կսեի անոնց համար, որոնք նոր միացան, կխոսինք թեմայի մշուրջ, որ կենթադրեմ մեզի համար, մեր համայնքի անդամներուն, մեր հայրենակիցներուն համար համեմատաբար հերու ըլլալ գտեվի, որովհետև մենք ավելի շատ հետաքրքրված ենք տարբեր աշխատանքային բնակավարներով։ Բայց երբ հարցը վերաբերի այսպես անգլերենով, եթե գուզեք ասեմ, financial planning-ի կամ financial management-ի, կարծեք մեր մոտ այդ մեկը դագավին շատ մեծ ընդունելություն չէ կդաց, թերևս ես սխալած եմ, այն ու ամենայնիվ պատկերը հաստատելու կամ ճշտելու համար, այստեղ մենք ունինք մասնակետներ, և այս երեկոյան խնդրեմ միացեք ինձի ողջունելու մեր այսօրվան զրուցակիցները, մեր դաղավարին են այսօր Վիրջինիա Ներսեսյանը և Յերվանդ Արջոյանը, որոնք կներկայացնեն ֆինանսական հաստատություններ, և մենք իրենց ֆինանսական հարցերով, ֆինանսական, ինչպես որ ասենք, financial management-ի հարցերով գտնենք, բայց նաև այս բոլորին գորիզին կա ինչ-որ հատուկ միջոցառում, որտեղի ունենա մոդի գաբակային, նաև այդ միջոցառման մանրամասնություններում մասին կխոսենք, և հավանաբար այդ միջոցառումը մեզ երևի, եթե ոչ շատերու, եթե ոչ բոլորին, կոնե ոմանց համար օգտակար կիդելիկներ ստանալու առիթ կթարնա։ Եվ այսպես, ողջունենք մեր զրուցակիցները, անցնենք առաջ Վիրջինիա Յերվանդ, բարի երեկո, բարի եկածեք Հորիզոնի դաղավար, Գրգին անգամ ասեմ արդյոք, Յերվանդ ասկի առաջ մեզի հետ եղած եկը բարձվի, և մենք այսօր, գիտեք, վիշոշապենք թեմամը, որ քիչ մը մեզի համար թերևս նորություն է, քիչ մը մեզի համար խորթ է, քիչ մը մեզի համար փշոտ է, որովհետև մենք ավելի շատ կարծեք հետաքրքրված ենք պաստապան տարնալով, հետաքրքրված ենք բիզնեսմեն կամ բիզնեսվումըն տարնալով, հետաքրքրված ենք թեղակործ տարնալով, հետաքրքրված ենք որոշ, եթե գուզեք աշխատանքային մասնակիտական բնակավարներով, ոչ այնքան շատ financial, ֆինանսական տաշտի մեջ մեր կարողությունները իգործ տնելով կամ մասնակիտանալով։ Եթե ճիշտ եմ, խնդրեմ ասեք ճիշտ եմ և ինչու, իսկ եթե սխալ եմ, ճշտեք պատկերը, սկսենք այդտեղ։ Իրոք ճիշտ եք, որտեվ շատ անգամ մենք էլ ենք տեսնում, 17 տարի է, որ արդեն ֆինանսական աշխարհում եմ, ես ինքս աշխատում, և աշխատելով տեսնում եմ շատերի մոտ, եթե թեկուզ, you know, փաստաբան են կամ բժիշկ են, հետաքրքիր է, եթե ֆինանսների լեզուն չես հասկանում, այդ նույն փաստաբանն էլ կարող է bankruptcy դռներին հասնի, նույն բժիշկն էլ կարող է ֆինանսական հարցեր ունենա, և եթե իրանք ճիշտ պատրաստված չեն, օրենքները չեն հասկանում, կամ ավելի ճիշտ ոչ թե պատրաստված չեն, բոլորս էլ հասկանում ենք, թե ոնց կարողանանք գումար վաստակենք, բայց շատերի համար մութ է դեռ, թե ոնց կարող ենք ապահովենք մենք մեր գումարը, որտեղ բոլորիս համար էլ դժվար է գալի, ջանք ենք տնում դրա համար, բայց ցավոք սրտի full, որպես ասած, planning կառավարելը չկա, անում ենք ամեն ինչը կիսատ պրատ, puzzle-ի նման ամեն ինչը պետք է իրար վրա գա, և եթե չի կարողանում ֆիթանի, ուրեմն something's wrong։ Ուրեմն այստեղ կբարձվի, որ մենք կխոսենք երկու դարբեր բարականերու մասին, մեկը այդ ճակդի քրդինքով, աշխատանքով եկած գումարը, վաստակը, իսկ մյուսը այդ վաստակի դնորինումը, եթե գուզեք։ Պլանավորումը։ Իսկ ճիշտ այդպես, ծրագրավորումը և դնորինումը։ Իսկ ինչու համար արդյոք այդպես է Երևանդ։ Որովհետև որևս երկրում կարծում եմ, դեռ չկա այդ հիմքերը, որ սովորեցնեն ժողովրդին երեխա ժամանակվանից հասկանալ ֆինանսական աշխարհը։ Եվ դա բարդ ինչ-որ իրենց ոչինչ չի ներկայացնում, որ ֆինանսական աշխարհը վախենալու ոչինչ չկա մեջը։ Մենք այսօր ամերիկան համարում
consumer nation. We may not ծախսում ենք մենք ոչ մեկ չի սովորեցնում որ պահենք կարևոր չէ թե ինչքան դրամ ենք վաստակում կամ աճեցնենք առաջ պահելը պետք է դու աճեցնել կարևոր չէ թե ինչքան դրամ ենք մենք վաստակում կարևոր թե ինչքան ենք պահում կարևոր թե ինչքան ենք ինչպես ենք յուրացնում դա եւ ոչ մի տեսակի քրտական համակարգ չունի թեկուզ 5-րդ դասից սկսած university-ն սկսած տարական ձևը չունեն սովորեցնելը որ սա պետք է անել որպեսզի ապագան ճիշտ ստացվի եւ մենք փորձում ենք այսօր արդեն մի քանի տարի ժողովրդին հասարակ ժողովրդին սովորեցնել որ ֆինանսական հիմքերը պետք է դրված դեն պինդ հիմքերի վրա ֆինանսական աշխարհ ֆինանսական տնակը ֆինանսական տունը պետք է լինի պինդ հիմքերի վրա եթե պինդ հիմքերի վրա չի միշտ ֆինանսական երկրաշարժանակը կանդվում են եւ եթե կարող եմ մի փոքրիկ մի բան ավելացնեմ ես 10 տարեկան եմ եղել որ եկել ենք ամերիկա So, գրեթե ինձ համար սովորել սիստեմին եւ ստեղ մեծանալը շատ հեշտ է եղել բայց դա ոչ մի կետով ինձ կապ չունի որովհետեւ թե հայ ժողովուրդը թե ամերիկացիները թե տարբեր ժողովուրդ տարբեր գրուպերով բոլորն էլ նույն խնդիրներն են ունենում որովհետեւ թեկուզ ամերիկայում երբ որ հետ ենք նայում էկոնոմիան թե ոնց է զարգացել ինչի է զարգացել you know գրեթե բոլորը եթե կարողանային երեխա ունենային երկրորդ համաշխարհային պատերազմից հետո երեխա ունեցել են եւ ստեղծվելա baby boomer generation-ը հիմա baby boomer generation-ի համար պետք է աղել դպրոցներ so կառուցվել են դպրոցներ բոլորը գնացել են դպրոց սովորել են որ անպայման պետք է ունենան degree ունենան որը մի տեսակի trade եւ դրանով դուրս են եկել աշխատել են այն նպատակով որ աշխատ and love company համար, մեծ company համար, հզոր company համար եւ մեծամասնությամբ այդ ժամանակում company-ները take care անում էին, այսինքն pension plan-երով, insurance-երով ամեն ինչը ապահովում էին ընտանիքին։ So խնայելը կամ գումար կառավարելը մեծ problem չէր։ Մարդկանց համար ամենա կարևոր խնդիրը ուսումներ, որ կարողանան գնան դպրոց, ուսում ստանան, դրանից հետո սկսեցին fast food-ները մեծանալ, դրանից առաջ երեխաների խաղալիքները ավելի զարգացան։ Ինչի համար, որովհետեւ երեխաները խաղալիք էր պետք Իրանց դպրոց էր պետք, իրանց ուսում էր պետք, ուտելիք էր պետք, fast food էր պետք։ Եվ հիմա արդեն հասել ենք մի կետի, որ almost 10,000 հոգի որպես baby boomer դառնում արդեն, լրանում է իրանց 65-րդ տարեդարձն է դառնում։ Եվ ամեն օր 10,000 հոգի, երբ որ արդեն 65 տարեկան է դառնում, ստրես է տալի թեկուզ մեր էկոնոմիայի վրա, որտեվ այսքան ժողովուրդ միևնույն ժամանակ օգտվելով սիստեմից չեն սպասում, որտեվ ժամանակին մարդիկ շատ ավելի կարճ են ապրել, այսքան երկար չեն ապրել։ Չեն սպասում, որ technology-ին, medicine-ը այդ ամեն ինչը այնքան կզարգանա, որ հիմա մարդիկ ապրում են մինչև 90 անց, 100 անց։ So դրա համար գումար է պետք, դրա համար հիմա ավելի մեծ խնդիրներ են ժողովուրդ ունենում, քան թե անցյալում, եւ եթե անցյալում այդքան կարևոր չէր, հիմա շատ-շատ կարևոր է։ Ձեր պատասխանը ինձ կհուշե երկու բաթկեր, եթե գուզեք, մեկը Pan American, Pan Am Airlines-ը Իսկ մյուսը GM-ը, իսկ մյուս կողմեն երկրորդ պատկերը Robert Kiyosaki։ Գիտեք, խոսքը գվերապերի։ Exactly. Խոսքը գվերապերի այս ֆինանսական գրթության մասին։ Եվ այդ մեկը արդեն այսօր հատկապես կսկսվի, անկախ ամեն ինչ է, որ ճիշտ է, ամերիկան որպես սպառողական համայնք, consumerism-ի երկիր, այնուամենայնիվ Զայրահեղորեն ամեն ինչ օրինականացված է, երբ որ հարցը կվերաբերի ֆինանսներու եւ յուրաքանչյուր ընդհանրենք ֆինանսական միջոցառման կամ ընթացքի համար կան հարյուրավոր, դերևս հազարավոր օրենքներ, որոնց դերևս մեկ մեծ մասը նաեւ նպաստավոր են այդ սպառողին այդ անձին։ Հետևաբար ընդհանրենք, որ մենք այսօր կոնե մասամբ հիմնական բաներում մասին մեզ գահաճողվի անդրադառնալ եւ կարելի է չափով մեր հայրենագիտներուն ինչ որ հիմնական գիտերիկներ փոխանցել։ Եվ այս իրեններ սարկելի հարազատներ պետք է ասել, որ իրականության մեջ այո, շատ մը օրենքներ կան, որ մենք դերևս տեղյակ չենք, ես ալ դերևս տեղյակ չեմ, հավանաբար մասնակիցները տեղյակ են, որոնք ինըբաստ մեզի են, որոնք մեզ գնցերեն արիտներ մեր վաստակը դերևս խնայելու, մեր վաստակը դերևս զարգացնելու, ինչու՞ չէ նաև անով մեր աբական, այսինքն այս բարակային ոչ թե մանկութենեն դեպի երդասարտություն եւ ցանկի աբակայի մասին է խոսքը, այլ խոսքը հարաճածած դարիքի մասին, մեր մեզի պետք եղած խնամքը աբահովելու մասին։ Այս մասին նվազական 1 ռոբեի մեջ ինչ կրնակ ասել։ Խնամքի մասին խոսք եղավ այսօրվա
medical industry-ն, դա բժշկական ինդուստրիան, ենք բավականին զարգացել է, որ մարդիկ երկար են ապրում, ինչպես ասես Վերջինիան, մինչև 90 տարեկան ապրում են։ Եվ ապրում են ոչ անպայման առողջ վիճակում։ Դա մեծ մեծ խնդրեմ է առաջացնելու հարաճիկա 20 տարիների ընթացքում։ Այսօր 10-ից 7 հոգին long term care-ի կարիք ունի։ Եվ ժողովուրդը պատրաստ չեն դրան։ Մեր սերունդի իմ սերունդի երբ որ մենք եկել ենք Ամերիկա, մեր ծնողներին կառավարությունը կարողացավ պահել մեդիքալով, մեդիքերով։ Մենք մեդիքեր կստանանք, բայց մեր սերունդի, որ արդեն ինչ որ մի տեղ հասել ենք, արդեն ինչ որ մի կալվածք ունենք, մեդիքալը չի կարողանալ մեզ պահի։ Չի պիտի պահի, we don't qualify ասած իրենց դեպքում։ Շատ լավ։ Միդիքանք մենք կովասներին հետ եւ երեւի այս ձիրեն ներսքիչ ավելի մանրամասնություններով ներգանանք մեր թիդողներով։ Հարկելի հարյուրագիտներ, շարունակենք աս երեկոյան մեր զրույցը, մեր դաղավարին են այսօր Վերջինիա Ներսեսյանը եւ Երվանդ Արջոյանը։ Մենք կխոսենք ֆինանսական, եթե գուզեք, գրթության մասին, ինչու՞ չէ։ Ընդհանրապես մենք բոլորս կարիք ունենք այդ բոլորին, հատկապես Ամերիկայի նման երկրի մեջ, ուր հսկայական առիթներ կան, մեր վաստակը վերստին եւ շատ արագ եւ շատ հեշտորեն, այնքան դժվար ստացած վաստակը շատ հեշտորեն վերստին ծախսելու։ Եվ ֆինանսական օրենքներով հսկայածավալ շարքի մկոյության ներքո գենթացրեմ, որ առնվազն մեկ մասը գրնան ինը բաստը սպարողին կամ ինը բաստ շահողին, ճագդի կրդինք թափողին համար ըլլալ։ Այնուամենայնիվ, նախքան ընդմիջումը սիրելի Երվանդ, կներկայացնեք մեզի այդ պատկերը, որ այսօր մարդիկ բժշկության հարաճացման պատճառով գրնան մինչև 80-90 տարեկան, 100 տարեկան երբեմն ապրիլ, բայց դա չի նշանակում, որ անպայմանորեն առողջ պիտի ապրեն։ Պիտի ունենան որոշ կարիքներ։ Բարձ է։ Սա շատ բնական լալ գտեվի։ Այնուամենայնիվ, գիտեք, մարդիկ երբ կուզեն իրենց ապրանքը կամ իրենց քաղապարը կամ իրենց գարձիկը ձախել ժողովրդին, մատուցել ժողովրդին, այստեղ ձախել բառը ես իր փառացի իմաստով չեմ որ օգտագործեմ, քաղապարը փոխանցել ժողովրդին, գահաճողին ընդհանրապես այդ քաղապարին սադար հանդիսացող պատճառաբանությունները ստեղծել։ Այնուամենայնիվ դերևս նաև հագարակներն ըլգան։ Հիմա ես այստեղ պիտի փորձեմ ցեզ քիչ մնեղացնել իրականության մեջ, որովհետև ես պիտի ուզեի, որ մեր թիդողը ստանա իսկապես այն գիտելիքը, որ ինքը գարիկ ունի։ Դուք կսեք, որ մարդիկ պայման չէ, որ առողջ ապրին, ճիշտ է, բայց արդյոք վստահ ենք, որ գարավարությունը պիտի չգարենա հոգալ։ Գամ պիտի չհոգա։ Ես ասենք թե պիտի հոգա, բայց ոչ թե ֆինանսապես առողջ տնակին, առողջ մարդկանց, որոնք իրականում լավ է իրենց իրավիճակը եւ արդեն վաստակած դրամներ ունեն, իրենց սեմինգներ ունեն, իրենց բաները եկող դրամը ունեն, կառավարությունը չպիտի օգնի, ոչ թե չպիտի կարողանա օգնել, չպիտի օգնի, որովհետեւ դուք իր վիճակի եք ձեզ օգնելու, ինչու պիտի կառավարությունը օգնի։ Այդ դեպքում, երբ որ դուք կարիք ունեք long term care-ի, այսինքն այն վիճակի մեջ եք, որ անկողնային կամ ասենք չի աշխատում ինչ-որ մարմնի մասերը, ինչ-որ մեկը պետք է հոգի ձեր մասին, չէ՞։ Այդ մարդուն ով է վճարելու։ Սա է հարցը։ Ով է վճարելու քեզ խնամողին։ Եթե դուք ֆինանսապես առողջ եք, դա նշանակում է դուք ձեր կրպայից պետք է վճարեք։ Այո։ Չէ՞։ Ինչքան ժամանակ պետք է վճարեք։ Այդ գումարը, եթե հանդիսականը չգիտի, կազմում է այսօր մոտավորապես 80,000-ից 120,000 դոլար։ Տարեկան։ Թեթև եմ ասում։ 80,000-ից 120,000 դոլար տարեկան խնամք ներկայացնելու։ Եվ հիպան այսօր իրեն օրենքների մեջ ասում է, որ ես կարող եմ խնամել 1 հոգու 300-ից 320 դոլար օրը։ Այսինքն ամսական 10,300 դոլար կարող է կառավարությունը տրամադրել որևիցե մեկին, որ խնամքի կարիք ունի։ Դա մոտավորապես արդեն 120,000 դոլար է կազմում կառավարական համակարգի հաշվարկներով։ Ուրեմն մեր խնդիրը առաջ է գալիս, մեր առաջ, բոլորիս առաջ, որ ինչ պիտի անենք։ Եթե դրամ ունենք, լավ աշխատել ենք, սպահել ենք եւ ամեն ինչ լավ է մեր համար, բայց այդ օրին եթե հասանք, ով է մեզ խնամելու եւ դրամը որտեղից է գալու։ Ով է խնամում, խնամողներ կան, դրամը որտեղից է գալու։
Լավ աշխատեր ենք, լավ բահեր ենք, իմ մասին կվերադառնանք քիչ մի ավելի ուշ, եւ այստեղ ես կուզեմ մեջբերում մանել, քանի որ ընդհանրապես նաեւ գա այն գարձեք ըմբռնումը, այն համոզումը, որ այս բնակավարը, որում մասին կխոսենք, ֆինանսական գրթության բնակավարը, ֆինանսական գործողություններով եւ ֆինանսական ուղղակի գործակալություններով բնակավարը գենթադրվի, որ ավելի շատ դղամարտոց կողմը է, որ ավելի գարձեք կվարվի, քան բայց այսօր մենք կտեսնենք քերեցիկ մանգամարտուհին, որ այսօր մեզի հետ է եւ մեզի կխոսի այս թեմային շուրջ։ Եվ այս թեմային ներս նաեւ գազմագերբված է հատուկ ինչ որ կոնֆերանս, չէ՞։ Այո, այո։ Որը կոչվի Women and Wealth։ Այո։ Գանայք եւ հարստությունը։ Ինչու՞ համար ոչ դրամատիկ եւ հարստությունը։ Well, շատ լավ հարց է, ճիշտ ասած։ Ամիս հարցերս վատ էին։ Լավ։ Իհարկե, ոչ։ Անցնենք առաջ, խնդրեմ։ Ուրեմն, իհարկե կոչվում է Women and Wealth, բայց մեծ սիրով տղամարդկանց ենք ընդունում եւ լավ լսեցիք, չէ՞։ Տղամարդիկ ալգորիթմաց, եթե զանգեք, անպայման կընդունենք։ Առաջի հերթին ինչի է կոչվում Women and Wealth, եթե կարելի է մի փոքր background story share անենք, ուրեմն 14 տարի է, որ ամեն տարի ունենում ենք այս նույն event-ը, մեր office-ը կազմակերպելով, թե լինում է մեր office-ում, թե լինում է տարբեր հոթելներում, այս տարի ամենամեծն է, որ պիտի ունենանք եւ ամբողջ օրն է, որ պետք է իրոք վերցնենք եւ event-ը տարբերությունը նաեւ որ բացի այն, որ information ենք տալու, գիտելիք ենք տալու, կիսվելու ենք, թե իրոք ինչ ժողովուրդը կարա անի, եթե երեխա ունեք, եթե պետք է այդ երեխան գնա դպրոց, college, FAFSA-ի գումարներից ոնց օգտվեք, ոնց կարելի է scholarship ներկտնել, ինչ կարող եք անեք, որ դուք ձեր Երևանի ասած long-term care-ը ապահովեք, estate-ը դուք պլանավորել եք, կտակ ունեք, trust ունեք, ոնց այդ ամեն ինչը աշխատում, աշխատում է թե չի աշխատում, օրենքներն ենքան են զարգանում ամեն տարի, որ թեկուզ մարդիկ չեն հասցնում professional-ները իրանք իրենց update անեն, չկա չեն կարողանում իրանք իրենց client-ներին update անեն, so ստեղծել ենք մի հնարավորություն, որ ժողովուրդը գալուց, եթե business owner ես, եթե employee ես, եթե employer ես, կապ չունի, որտեղից որ եկել ես, ինչ background-ը որ ունես, թեկուզ որ student ես, միգուցե դիպլոմ ունես, բայց չունես աշխատանք, հնարավորություն ես գտնելու, որ դու հասկանաս, թե ոնց կես պետքա զարգացնես, թե ֆինանսապես գիտելիքներով, թե աշխատանքով, որ դու կարողանաս գտնես քո տեղը ապագայում, որովհետև ինչ որ մենք անցյալում սովորել ենք, մեր ծնողները սովորել են, ես էլ երկու հատ երեխա ունեմ, 14 եւ մերսի, 15 տարեկան եւ եթե իրենց նայենք, իրենց ուսումը շատ տարբեր է թեկուզ իմ սովորածից, իրենց ապագան, իրենց աշխատանք գտնելը շատ տարբեր է լինելու, սո մենք պետք է մենք մտածենք եւ սովորենք մեր ապագայով ոնց ասեմ, with the future in mind. Ոնց ասեմ, ոչ թե հիմա ինչ ա լինում։ Իմը ունենալով աբական։ Exactly. Exactly what you said. Ինչ որ ասացիք։ Ինչ որ ասացիք։ So դրա համար էս event-ը ստեղծել ենք, որ հնարավորություն տանք բոլոր տարբեր տեսակի մարդկանց, again, men and women, not just women, but it's not it's head գնամ թե ինչի ա կոչվում women and wealth. Unfortunately, իմ հայրը շատ շուտ մահացավ 54 տարեկանում, եւ ես տեսա, որ իմ մայրը բավականին դժվարություն ունեցավ ֆինանսների հետ։ Մենք տուն ունենք, բայց գաղափար չունենք, թե տոկոսը ոնց է աշխատում, payment-ները ոնց են աշխատում, չգիտենք մի հնարավորություն կա, որ պետությունից կարող ենք օգտվենք, թե չէ։ So, այդ բոլոր երազանքները, որ իմ ծնողներն ունեցել են, որ եկել են Ամերիկա, շատ կարճ ժամանակի ընթացքում պետք է exactly. So, այդ ամեն ինչը տեսնելով, լավա որ ես գոնե 18 տարեկան էի, սկսեցի աշխատել, դպրոցից դուրս եկա եւ տարբեր տեղերով աշխատելով տեսա, որ մենակ աշխատանքով երբեք դու ոչ առաջ կարող ես գնաս, ու շատ անգամ դժվարություն ես ունենում, թե կուզ որ հիմա քո բիլերը վճարես։ So, երեք տեղ էի աշխատում, որ կարողանայի support անեի իմ ծնողին։ Չէ, այսօր ցերնման շատ-շատ երկան, չէ՞։ Այո, շատ-շատ երկան եւ աշխատում են առանց հասկանալու կամ իմանալու, որ տարբեր ելք կա, տարբեր հնարավորություն կա, եթե գաղափար ունենաս, ճիշտ կառավարես քո ժամանակը, քո եկամուտը, պետք չի որ հասնես դրան։ So, ինչի համար է նորից կոչվում Women and Wealth։ Առաջինը իմ inspiration-ը եղել այն իմ մայրը, միշտ եղել են ծնողներս, եւ երկրորդ հերթին տեսնելով ջանքը, որ մայրը ստապեց, ուզեցա որ ավելի շատ կանանց համար ինչ-որ մի program ստեղծենք, որտեղ կանայք ավելի երկար են ապրում, քան ստե տղամարդիկ։ Եվ եթե թեկուզ անցյալում տղամարդիկ են ավելի շատ գումար աշխատել, քան ստե կանայք, միշտ նամանավան հայ ժողովրդի ընտանիքներում ես տեսել եմ, որ իմ մայրն է կառավարել։ Եվ տեսնում եմ դա, ասենք իմ կիսուրի կեսարի մեջ, տեսնում եմ, որ բոլորն էլ աշխատում են, բայց
Կիսուրուս է կառավարում, ես եմ կառավարում, կինն է կառավարում։ Եվ շատ անգամ, եթե անում ենք առանց իրոք տեղեկություն ունենալով կամ հասկանալով, դա բավականին պրոբլեմներ է բերելու։ Սո կանայք ավելի երկար են ապրում, կարիքը ավելի շատ կա, դրա համար պետք ավելի պատրաստ լինենք, որ կառավարենք։ Եվ եկեք ամենայն ազնվությամբ և բարձրությամբ ընդունենք այն իրականությունը, որ ճիշտ է, ընտանիքը կազմված է հայր և մայր կամ ամուսին և գին, այնուամենայնիվ մեր ըմբռնումներով, կոնե անցյալի ըմբռնումներով, ընդհանրապես դանդվաստակ ապահովող եղած է դղամարդը, այո, բայց դնդեսը միշտ եղած է գինը, որովհետև եթե այդպես չէ, եթե այդպես չլար, այդ դունը, այդ ընտանիքը շատ շուտ գրնա փլուզվիլ, որովհետև մարդը, ամուսինը, հայրը գրնա շատ լավ գումարներ, շատ լավ կորձուներ, շատ լավ գումարներ վաստնգիլ, այնուամենայնիվ գինը գրնա նույն և քիչ ավելի արագությամբ մսխել, եթե, ճիշտ այդպես, եթե իսկական դնդես չէ, դունը բահողը գինն է, մայրն է իրականության մեջ, այնպես որ եվ ես քիչ առաջ խոստացա այդտեղ հիշված քաղապարին վերադառնալ, գովասներն անմիջապես հետո։ Արդեն վերացարսանք հարկելի հայրենագից կշարնուագենք մեր զրույցը, որ այսօր կենթացրեմ գսեի ունի յուրահատուկ պնույթ, ավելի շատ մենք կխոսինք այն ինչի մասին, որում մասին մենք ընդհանրապես, ոչ թե այստեղ միան հերուստադեսությամբ, լավ աշխատերես, լավ վաստգերես, ինչ-որ դեղ, ինչ-որ ժամանակ արդեն գարիք ունիս երկարադև հոգածության, long-term care, եթե վինանսապես առողջ ես, պիտի վճարես, խնամողը գա, բայց խնամելու կինը տուն պիտի վճարես, մահարցը գուկա ժամանակի ընտացին էր արժեքը գործնցնե, այդ մեկի գոչվի ինվլեիշն։ Ուրեմին, եթե այսօր մեկի ենթացրենք, բարձապես ինչ-որ թիվմը ներգայացնեն ոմար, մեկ միլիոն դոլար ունի, որ գգարձենք, որ լավ կումար է, հավանապար 30 տարի հետո, այդ մեկ միլիոն իրեն համար շատ մեզ նշանակություն չունենա և գամ շատ արագ կսպարի, ուրեմն, հարցը գտարնա հետևյալը, որպեսի այդ օրը, որ հասնի և մենք երկարադև հոգածության կամ հոգադարության գարիքը պիտի ունենանք, դա աստված չունենանք, եթե պիտի ունենանք, և լավ աշխատերենք, լավ բահերենք, ենթադրաբար, ինչ պետք է ունենք, որ այդ գումարը, որ մենք աշխատերենք, բահերենք, խնայերենք, օրին արժեքը բահբան է։ Շատ հետաքրքիր հարց է, և մի քիչ առաջ ասացիք, որ օրենքներ կան կամ ձևեր կան, որ ժողովրդի համար էլ ճիշտ է, այսինքն օգտվողը ժողովուրդն է, որպես ապրանք պրադակտ չասեմ, բայց կան ձևեր, օրինակ կոչվում է long-term care insurance գոյություն ունի, որը ինչպես գիտեք, բոլոր insurance-ները, երբ որ երիտասարդ է, ավելի արժան է և երբ որ մեծանում է, ավելի սուղ է դառնում։ Ճիշտ մարդիկ, որ սովորել են, education-ը ստացել են ժամանակին, լսել են, հետաքրքրվել են, ժամանակին գնում են դրանք։ Եվ դա իր մեջ հետաքրքիր ֆորմուլա ունի, որ մի քիչ հավելյալ գումար տալով կարողանում եք գնել նույնիսկ ինֆլեյշնը, այսինքն մեջը դնում են ֆորմուլայի մեջ, որ 5% ինֆլեյշն ամեն անգամ աճելուց, եթե այսօր ձեզ վճարել են միայն $300 օրը, այսօր, բայց 30 տարի հետո $300 ոչինչ չի նշանակելու, այլ $600 պիտի լինի, ինֆլեյշնի ֆորմուլայի մեջ դրել են 5% ինֆլեյշնի համար, որ այն ժամանակ կլինի արդեն $600։ Ուրեմն քավր կանի կոցածքի այդ հավելյալ ինֆլեյշնի ծախսերը, ձևերը կան, մեր հիմնական նպատակը ժողովրդի հետ խոսելիս և կամ կրթելիս այն է, որ ձևերը կան, be aware, արթնացեք, այնպես չի, որ տարիներ անցնել հետոս, բայց երնեք իմանայի, անգլերեն ասում են, it's worst thing is when you don't know what you don't know. Եվ որ չգիտես, ինչ-որ չգիտես, դա շատ վատ է, ձևերը կան ուղակի, և շատ հեշտ են, ինչ-որ բարդ, իրենցից բարդ չեն դերկարսնում, որևից հեվան,
մեր դասընթացների ժամանակ 5 դասում կարողանում ենք գոնե թրուցը կաբար ցույց տալ թե ինչեր գոյություն ունեն խորհրդության համար իհարկե պետք է սովորել ուսումնասիրել եւ գտնել մարդիկ որ կարող են սպասարկել այդ սերվիսները բայց կարևորը ամենակարևորը որպեսզի իմանանք ինչ գոյություն կա ինչ ունի շատ լավ ինձ մեկ այլ հարց կհուշեք բայց ավելի ուշ կանտրադառնանք իսկ այս սիմպոզիումին որտեղի պիտի ունենա որ մասին անդրադարձակ նախ պիտի խնդրեմ դվյալները մանրամասնությունները դեղը վայրը թվականի եւ այլն իսկ նաեւ այս աշխատանիստի ընթացքին այդ ծևերի մասին այդ միջոցների մասին այդ ծրագրերի մասին հատուկ անդրադարձ պիտի ելա որպես դաստիարակություն այո պետք է անպայման լինի սա ոչ թե product sell-ի հետ կապ չունի սա pure educational լինելու Եվ financial industry-ն, ինդուստրիայով ներկայանալով, բավականին շատ կամպաններ կան, եւ շատ product-ներ կան, շատ service-ներ կան։ Մենք էլ լինելով consuming nation, սիրում ենք, որ էլի կառնենք, որ ապահովենք։ Բայց եթե հարցնես, թե okay, քո ծրագիրը ո՞նց է աշխատում, ինչի դեպքում ա վճարում, ինչքան հիվանդ պետք ա լինես, շատերը այնքան որ օգտագործում են մի բառ, որ ասում են oh disabled disability բայց այն ինչ որ մենք ենք հասկանում որպես disability եւ այն ինչ որ ինդուստրիանը define անում որպես disability շատ տարբեր է շո գտնում ենք որ թեկուզ որ մարդիկ thank you for bringing up this point please թեկուզ որ մարդիկ ունեն որևէ մի ծրագիր շատ անգամ չեն պատկերացնում թե ոնց է աշխատում so մեր workshop-ները նամանավանդ այս ծրագիրը որ ստեղծել ենք նրա համար է որ մարդիկ իրոք գան հասկանալու համար եթե ուզենան իրանք հետ գնան իրանք իրանք բանկին հետ աշխատեն գնան ում հետ ուզում են աշխատեն ամենակարևոր կետը հասկացեք որտեղ ամենամեծ dilemma-ն մարդկանց համար lack of understanding չգիտեն confused են ամեն միտեղ որ գնում են ամեն մարդն ասում են նրան մի լսի ես եմ ամեն ալիքը փոխելուց մեկ ասում են նո ես եմ ամենալավը մյուսը ամենավատն է so it's confusing եւ եթե մարդկանց համար այդ confusion-ը լինում է երբեք ապահով չեն զգում թեկուզ որ գումարը ներդնում են ինչ որ մի ապահովագրության ծրագրի մեջ դրա համար program-ը որ ստեղծել ենք դրա համար է որ industry-ն մի կողմ դնենք product-ը service-ը մի կողմ դնենք եւ մարդու կարիքը ավելի շատ հոգակի ավելի շատ պարզ ներկայացնենք որ իրանք տեսնեն թե ինչ տարբերակներ կան սովորեք հասկացեք հասկանալով հետո արեք մեկ այդ գումարը մի կողմ դնում ենք anyways ուզում ենք որ հետագայում այդ գումարը մեզ ծառայի ոչ թե ամբողջ կյանք մենք ծառայենք այդ գումարի համար so դրա համար built more millennium downtown-ում մեր առիթը կա հոկտեմբերի 22-ին ժամը 9-ից մինչև ժամը 6-ն է հոկտեմբեր 22 կիրակի օրը այո կիրակի օրը անգնում Ես կսեի, որ ինչ որ հարց հուշեց ինձ Երևանը, բայց Վիրջինիան այդ հարցը վերահաստատեց իմ մտքիս մեջ։ Գիտեք, շատ ճիշտ նշեցիք, որ մարդոց մոտ գա հասկացողության հարց։ Եվ որոշ, ոչ բոլորը, որոշ բիզնեսներ, որոշ գործադիրեր, որոնք այս մարզեն ներս կգործեն, գարցեք դիտավորյալ գերբով կստեղծեն այդ շփոթը մարդկանց մտքի մեջ, որովհետև դուք շատ քեղեցիկ օրինակը դվիք disability գսվի, այնինչ որ մենք կհասկանանք այդ եզրով, նույնիչ այնինչ որ այդ ապահովագրական ընկերությունը կհասկանա, կամ կսահմանի, կամ կառավարությունը կհասկանա, կամ կսահմանի, ուրեմն գան որոշ գործառություններ, որոնք հիմնված են մարդուն, ենթագային խապելու վրա։ Եվ անոն համար կսկսի ժամանակի ընթացքին նաև մարդոց վստահությունը գործվիլ, նման օրինակ ծառայություններով վերաբերյալ։ Այս մասին ես ծեր երկուք են այս բարակային Մարավասն պատասխան կգնալեմ։ Մեգական ռոբե ունինք, խնդրեմ։ Շատ մեծ հարց է մի ռոբեի համար, բայց կփորձեմ պատասխանեմ։ Այո, շատ ճիշտ եք։ Այդ confusion-ը ստեղծում են, որտեվ իրանք էլ գիտեն, եթե confused ես, ոնց որ գնաս restaurant եւ վերցնես մի menu, menu-ի մեջ 100 տարբեր ուտելիքներ գրված լինեն, օրվա վերջ confused ես լինելու, սոված ես, կարիքն ունես, հարցնելու ես, որն է ամենալավը։ Այ ամենալավը ինքը կասի, բայց իրա ճաշակի համար ամենալավը կբերի, կուտես կամ կսիրես կամ չես սիրի։ Բայց երբ որ գալիս է product-ի առումով, չես կարող հետ գնաս ասես, you know what, I didn't like this, չեմ ուզում բիլը վճարեմ, կամ problem ունեմ։ Չես կարա ժամանակդ հետ տանես, չես կարա թեկուզ գումարդ հետ վերցնես։
նույնը չի ինչ որ դու քեզ ապահովես։ Վերստինը սկսելու համար, այո, դարբեր գումար դու սկսես վճարի։ Այո, եւ բավականին ավելի բարդությունա, որտեղ ոնց որ Երևանն ասեց, գնալով մենք մեծանում ենք, չենք փոքրանում եւ քննիներ կունենանք։ Դուք չէ, մենք մեծանում ենք։ Գանակ ընդառաջ։ Մեկ ուրիշ օրինակ ուզեմ ներկայացնել, մեկ րոպե հերիք չի իհարկե, բայց կշարունակենք, եթե կարելի է։ Retirement account։ Որ շատ կարևոր հասկանալ թե ինչպես է աշխատում retirement account-ը, որովհետև հենց այդ retirement account-ը, եթե բացեցիր account-ի մեջ դրամ դրեցիր, it's locked։ Արդեն փակված է, չես կարող անել։ Եթե հանեցի, ուժելու ես։ Penalty-ն կա, tax-ը, tax-ը դիտի տանք ի վերջո, կարևոր tax-ը չէ, penalty կա գոյություն ունի։ Դու կարող ես դնել ինչ-որ մի retirement account-ի մեջ տարիներ վճարես, դու տեսնես որ սխալ եմ արել, այսինքն պետք է հանեմ ուղեմ, ուղելու ձև չկա։ So, մինչև account-ը բացելը, պետք է ժամանակ տրամադրել, հասկանա թե այդ account-ը ոնց է աշխատում։ Հասկան, բարդ չի, բայց չենք կարծում, ես եղել է այս account-ը դասը, որ Երևան այս տարի մի քիչ ավել դրամ է սարքել, գնա, այսքան դրամ մյատ IRA բաց դիր մեջը։ Ես կուրորեն, ես անձամբ եմ արել, կուրորեն գնաց է բանկ, IRA-ն բացել, առանց հասկանալ թե ինչպես է աշխատում։ Դա քանդել արդեն վնաս է։ Ես էլ համոզված եմ, որ այս հարցին մեգական ռոբե փավարար չէ եւ հավասիկ պատասխանի մեջ են նաեւ գծենի նոր հարցեր։ Հետեւաբար մենք նույն նոր հարցերով, այսինքն գվերատարնանք կովասներն ամիջապես հետո եւ կփորձենք ամփոփել ամեն ինչ, որովհետեւ գենթացրեն վերադարձին դիտել ամեր վերջին հատվածը։ Կովասներին հետ քարքելի բարեկամներ, երևի հավելյալ նորություններ։ Նախքան միջում հարկերի բարեկամներ, կխոստովանեի, ես կխոստովանեի, որ դված հարցիս համար մեկ ռոբեն բավարար չէ։ Հետևաբար կվերադառնանք նույն հարցով։ Ամերիկայի մեջ այսպես ըմբռնում կա. Fine print։ Ճիշտ է։ Մարդիկ դուն կքնեն 5-6 800 դոլար, 30 տարի պիտի վճարեն, այդ 800-ը 2.5 միլիոն գլա դեղիակ չեն։ Բայց ամենահետաքրքիրը ինչ որ դեղը մա այդ հարյուրավոր էջերու մեջ։ Initials here, signature, initials here, signature here, խաչ կնեն, highlight կնեն։ Ինչ որ դեղը ասված է, որ you're not purchasing that property, you're leasing it for the next 99 years։ Մարդիկ չեն անդրադառնում։ Ինչ որ contract-ներ կստորակրեն։ Այստեղ նաև հարցը կվերաբերի որոշ insurance-ներու։ Նույնը կբադայի նաև, երբ որ ինքնաշարժ լիս կնեն, երբ որ ինքնաշարժ կկնեն, ինչ որ դեղ մը APR-ը կրված է, բայց իրենք չեն նկատել։ Հատկապես մեր հայերը, գիտեք, մենք առադացեն ժողովուրդ ենք, ապեր ինչ ա եղել, կվճարեն, կվերտանան, ամիս 3000 դոլար է։ Լավ։ Բայց կբարձրի, որ ինչ որ դեղ մեկ ստորագետ այդ կրնա շատ մեծ դարբերություն ունել, եւ հատկապես երբ հարցը կվերաբերի insurance-ներու։ Քիչ առաջ դուք շատ լավ նշեցիք, retirement planning-ը սկսիս, եթե ինչ-որ անդրադառնաս, ինչ-որ դեղ, ինչ-որ քեզի համար աննպաստ բան կա, եթե պիտի վերցնես, վնասից չափալ penalty-ը պիտի դաս, հավանաբար։ Insurance-ներ ու բարակային նաև ինչ-որ դեղ ժամանակի ընթացքին cost of insurance կա, որում մասին դերևս մարդիկ չեն խոսիր, այսինքն agent-ներ չեն խոսիր, ոչ թե որովհետև չեն գիտեր, որովհետև չեն ուզել խոսիր։ Այստեղ ուրեմն հարցը կվերաբերի նաև մարդկային փարոյականության վրա։ Տշփախտապար մեկ անփարո գրնա 1000 փարո խանգարել կամ համբավին խանգարել։ Այս մասին խնդրեմ շարունակեք։ Ձեզ արդեն ներգացության եմ մատնում, ոչինչ։ Եթե կարելի ասել, ամերիկյան կամ որից է քաղաքիտ երկրներում առաջնակարգ երկրներում, այսպես ասած, ապահովագրությունը առաջնահերթ է։ Առաջնահերթ է։ Եվ 2-3 սերունդ ապրող մարդիկ, երբ որ Ամերիկայում ապրում են, անպայման ունեն բոլոր ֆինանսական այդ սերվիսները, անպայման ունեն։ Կարևոր չի, որ իրականում այսօր ճիշտ է, երբ որ գնել են, բայց ունեն։ Մենք դժվարացնում ենք նաև մեր հիմնական նպատակը կրթելն է, որտեղ մարդկանց insurance, հենց բառը ասում ես insurance, վերջացավ։ Չեն ուզում նույնիսկ լսել, որ մի հատ լսենք ինչ է նշանակում insurance։ Շատ հանգիստ ձևով կարողանում են մեքենա գնել եւ մեքենայի insurance-ին տալ 6-7 800 դոլար, 1000 դոլար, բայց երբ որ խոսքը առաջանում որ life insurance գնես, որից իրականում ապահովես ընտանիքդ, տունը, բնակարանդ, որ ասած ոչ անի, որ ես եմ պատահի քեզ,
ապահովել են ընտանիքը, որը արժենա երևի 2-3 անգամ ավելի քիչ, քան թե մեքենայի ինշուրանսը, բայց չունեն մարդիկ։ Որտեղ է քաշել ընդմիջել։ Մեքենայի ինշուրանսը բարդավորված կնեն, որովհետև օրենքը կբարդավորեցնե իրենց։ Չի ասի, եթե ունես շատ թանկարժեք մեքենա, կանես ինքդ։ Եթե բայց ոչ բոլորի մեքենաները շատ թանկարժեք։ Մեքենան եթե թանկարժեք է, լինի 50-60,000-ից անցավ թե չէ, ինքդ քեզ ապահովելու համար, որ քո մեքենայի հետ ոչինչ չպատահի, այս բարակային համաձայն եմ ցեզ դեսելով, որ արդյոք դուք եւ ձեր ընտանիքը ավելի թանկարժեք եք, քան թե ձեր 50, 60, 80, 100,000 արժող մեքենան։ Եթե այս հարցին պատասխանենք, կարծեմ ամենքս ավելի ճիշտ կսկսենք դրամապանել։ Խնդրեմ, շարունակեցեք։ So, իմ կարծիքով ֆինանսական, մենք ասում ենք ֆինանսական, բայց դա միայն ֆինանսականը չէ, այո, ֆինանս էս գործածում, բայց կարիքը, ինչի համար է գործածում ֆինանսը, պետք է դա հասկանալ։ Երբ որ կարիքը հասկանում ես, արդեն ֆինանսը կարողանում ես ինչ որ ձևով բաջետիցդ կտրտել եւ գնել դա, որպեսզի ապահովագրես քեզ։ Հիմա ապահովագրությունը կարեւոր չի միայն life insurance-ը լինի։ Եթե գնում ենք TV, որ արժի $8,000, ամենչապես warranty-ն առնում ես։ Եթե TV-ն արժի $500, չես առնում warranty-ն, որը insurance-ը իրենց ներկայացնում։ So մեր գործը հիմնականում սովորեցնել մարդկանց կարիքները, որ պետք է անել ֆինանսը գործածելով։ Եթե շատ լավ։ Խնդրեմ, ուրեմն այս բոլորը եթե փորձենք մեկ տեղել, սիրելի Վիրջինիա, այս համակոմարը կամ այս աշխատանիստը, որ դերը պիտի ունենա հոկտեմբեր 22-ին Գիրագի, ժամը 9:06 Biltmore Hotel-ի մեջ, Downtown Los Angeles։ Եկեք ուրեմն նաև մեզի, եթե գուզեք, ներգրավեք Օրվան ծրագիրը, որ տեսնենք թե այս բոլորը կամ կոնե մեծ մասամբ մենք ներգրավեցինք այդտեղ, ճիշտ է անունը Women and Welfare, but Men are welcome too. Yes. For okay. sure. For sure. Men are welcome too. Okay. So, yes, կասեի, որ հիմա երբ որ նայում ենք ժողովրդին, նայում ենք տարբեր ընտանիքներին, գտնում ենք, որ բավականին ընտանիքներ կան, որ ապրում են որպես sandwich եղած. Այսինքն մենք գտնվում ենք այդ sandwich generation-ը, որ գումարը կա, բայց ծախսվում է, գնում է, էկոնոմիան ինչքան էլ վատ լինի, Costco-ի լայները երբեք չեն կրճատվում։ Եվ քանի որ մենք դառնում ենք sandwich generation, որ եկամուտը պետք է օգտագործես համ քո բիլերի համար, որոնք գալիս են ամեն օր, համ պետք է խնայես հետագայի համար, ապագայի համար, երեխաների համար, համ էլ անպայման տեղ է գալիս, որ պետք է ծնողների համար էլ գումար ունենաս մի կողմ դրած, որ նաև իրենց խնայես։ Այս event-ը, որ կազմակերպել ենք Women and Wealth, որը նաև ընդնում է տղամարդկանց իհարկե, ուրեմն ներկայացնում է մի environment, որ բոլորն էլ կարող են գան, հետաքրքրվեն եւ ոչ թե միայն զարգացնեն իրենց գիտելիքները, հասկանան ավելի ծրագրերը, պատկերացնեն ավելի ֆինանսական կարևորությունը education-ի մեջ, բայց նաև կարողանան connection-ներ ստեղծեն, որտեղ այս առիթը ստեղծվում է մի տալիս է մի հնարավորություն business owner-ների համար, որ մեկը մյուսին ճանաչի թեկուզ community-ի մեջ, network on an իրար հետ։ Հնարավորություն է տալիս այն անգործ անձին, որ գալիս է event-ին, գտնի ինչ-որ մեկին, որ հետաքրքրված է իր մասնագիտությամբ, զարգացման համար։ Ամենակարևոր կետը, որ կարող եմ ասեմ, հատուկ մենք speaker ենք ունենալու, ոմանը Molly Fletcher-ը, եւ նա ճանաչված է որպես ինդուստրիայի կանանց version-ը, Jerry Maguire, ESPN-ն էլ նրան recognize արել, CNN-ն էլ recognize արել, եւ ինքը խոսելու է negotiation-ների մասին, թե արդյոք ինչ կարող ես անես կյանքում, որ դու քեզ ավելի աշխատանքի վայրում, բիզնեսը նենց զարգացնես, որ ավելի valuable դառնաս, կարողանաս իրոք աճես, ոչ թե այնքան որ գոյատևես, որը շատ կարևոր է։ Հիմա ֆինանսները, գումարը, էկոնոմիան այնքան արագ է փոխվում, tax-երը, օրենքները այնքան արագ են փոխվում, որ մենք ապրում ենք մենք մեր փոքրիկ բաքսում ու չենք ուզում դուրս նայենք, թե ինչ է կատարվում, որտեղ վախենում ենք, որտեղ վախեցնում են։ Իսկ ես նրանց հետո սկսելու եմ խոսել, ասենք ավելի ինչ կարող ես անես քո գումարի հետ, երբ որ գալիս է հարցը tax-երով։ Շատ ժողովուրդ է մտածում, որ senior citizen որ դառնամ, tax-երս bracket-ը իջնելու է։ Թե որտեղ են կարդացել, որտեղ է, ով է իրանց հարևանն է ասել, հարևանն է ասել, yeah, definitely. Դրա համար պետք է մարդիկ հասկանան, որ no, դա ոչ մի կապ չունի մեր ֆինանսական tax-ային bracket-ը կապ ունի մեր եկամուտի, մեր ծախսի եւ մեր
ընտանիքի, այո, եւ դա շատ կարեւոր է, ու գնալով մենք ավելի գումար ա մեզ պետք լինելու, ոչ թե քիչ ա պետք լինելու, որ կարողանանք ծախսենք։ Դրանից հետո նաեւ ունենալու ենք networking event, որ բոլորն էլ կարողանան մեկը մյուսի հետ connection-ներ ստեղծեն։ Connection-ներից հետո նաեւ ունենալու ենք workshop-ներ, որը կապ ունի college planning-ի հետ, college coaching-ի հետ, not college funding. College funding-ը գումարա, որ դնում ես։ Սա խոսում ենք college coaching, որը շատ անգամ մարդիկ չեն ծանոթանում, excludable asset, includable asset, ինչ են դրանք նշանակում։ Դուք իրավունքներ ունեք, որ պետք չի ամեն ինչը օրենքով ցույց տաք FAFSA-ի վրա։ Ասենք դուք asset-ներ կարող եք ունենալ եւ պետք չի, որ վախենաք անունը փոխեք կամ ուրիշի անունով դնեք, հետո վախենաք, որ հանկարծ վայ վերցնեն գումարը, հետ չտան։ Օրենքով դուք կարող եք ճիշտ application-ը լրացնել եւ օգտվեք պետությունից։ Եթե չեմ սխալվում, 180 բիլիոն դոլարից ավել ամեն տարի գումար ա գնում պետությունից տարբեր դպրոցներին, որ օգնեն աշակերտներին, բայց այդ գումարը երբեք տեղ չի հասնում, որովհետև թե ծնողը, թե ստուդենտը չգիտի ոնց լրացնի։ Մարդիկ հասանելի ու չունեն։ Մեկը մյուսին ա կապի անում, եւ չի նշանակ քոլեջ ոնց են գնում, ընկերը որտեղ ա գնում, օքեյ, ընդեղ ա գնում, ես էլ եմ ընդեղ ուզում գնամ։ Ոչ թե մտածում են, դա նույն application-ը գլեցնում եւ գստացվի։ State planning-ն էլ ա շատ կարեւոր։ Ինչ ենք անում, ինչ ենք ստեղծում, ում ենք թողնում։ Շատերս գիտենք, ասենք, estate taxation-ի մասին, եւ քանի որ exemption-ը շատ բարձր է, չենք մտածում դրա մասին։ Շատ լավ, եւ քանի որ բարձրի որ շատ բանկա խոսվելի, կենտրատրեմ ավելի ճիշտ կլա, եթե մարդիկ ներգալան այդտեղ այդ օր, եթե Molly Fletcher-ը գոչվի female Jerry Maguire, այս կսե Virginia Nersesyan-ը գոչվի թերևս should have better than Jerry Maguire։ Եվ գիտեք ինչ, մարդիկ ինչպես կրնան մասնակցի, շատ արագ կսեք, թե որ ժամանակը գվերջանա։ Website ունենք women-n-wealth.com, նաև կարող եք զանգահարեք մեզ 626-791-8888 հեռախոսը համարով, և անպայման նշեք, որ դուք ծանոթացել եք շոյի բերումով, և անպայման ներս կգաք։ Շատ լավ, մեզի գմանա շնորհակալություն հայտնել բոլոր մանրամասնություններուն, հաջողություն մաղթել բոլոր մասնակիցներուն, եւ ինչու՞ չէ նաեւ ֆինանսական փարոր աբակա բոլորին։ Շնորհակալություն, բարի եկածեի, իսկ ձեզ հարգելի հարազատներ, միշտ բարին ձեզ։